ምናምን ያለ Պարոն Ալումյան, երբ որ ուղում եք կատարում 0030 դրամանին, ճիշտնասի ես չեմ։ Չէ, երբ որ մեկ տան բանում եք, ուղում կատարում եք, բաղական եւ կայուզրային եւ բաղական ծառայություն եք անում։ Այո, այսպիսի հողումներ կան, շուտով մենք պատրաստում ենք ինտերնետում տեղադրել անաչեված հողումները, իհարկե այնպես որ նախաքննական գաղտնիք չբացահայտենք, որից պարզ երևում է, որ ձեր մատնանշած իրավական ակտի որևէ խախտում չի եղել։ Այսինքն հոդվածները կնշեք, հա, կանոնագրքին։ Դե կանոնագրքին կնշեք, ինտերնետում կտեղադրենք, դուք կտեսնեք։ Հիմա ես ուղղակի անգլիշ չասեմ։ Ավանոմյան, անցած անգամ ասացիք, որ բարձրաստիճան սվաների ցուցմունքներ կամ գործից կցված, թող եք մանրամասնենք ցուցմունքների մասին գնանք ոսկե եւ ոսկերը։ Հենց այն ժամանակից էլ արդեն ցուցմունքների հետ պան Քոչարյանը համաձայն է, թե կարծում եք ցուցմունքներն կերտելեկություններ դիան։ Կամ ցուցմունքներ, որոնց այդ մեծ ամասամբ ցուցմունքներ են, նրանք ցուցմունքների հովանդակության մեծ ամասությունն է, նրանք համաձայն են։ Եթե սրանք են այն առավելագույն ցուցմունքները, որոնք պան Քոչարյանի դեպքում է բանական դառնալու օգտագործվեն, ապա մենք կուզեինք այդ դատավարությունը նրանցով լիներ, դուք էլ շատ շուտ տեսնեիք։ Կան ցուցմունքներ, որ կարծում եք ակնհայտ կերպիք են պարունակում կամ ուղղված են ցուցմունքների հետ։ Կան ցուցմունքներ, կա ցուցմունք, որի մեջ կա որոշակի մի հատված, իհարկե որը նաև հակառակության մեջ է շատ ուրիշ հատվածներ, որը մեր բնականաբար իրականությունը չի համապատասխանում։ Եվ այդ մարդը ցուցմունքից հետո հավականին մեծ պաշտպանի բարձրացում է ունեցել։ Շնորհակալություն։ Իսկ ժառանգության կուրսակցության անդամ Արմեն Խորթականի մասսկները Խոսկե Նիկոլ Փաշինյանի Խորթականը օգտագործման հետ կապված է ցուցմունքը դե այլ համապատասխանների արձակագրերի շուրջ։ 0030 դրամանին նախորդ իրադարձությունները